Ռուսաստանում այսօր մեկնարկել է համանդրական փոփոխությունների հանրաքվեի հեռավար և էլեկտրոնային փուլը։ Սովորական հանրաքվեն կկայանա հիշեցնեմ հուլիսի 1-ին։ Շուրջ 1 միլիոն մոսկվացիներ արդեն գրանցվել են քաղաքապետարանի կայքում էլեկտրոնային քվեարկության համար։ Անդիմադիր լրատվամիջոցներն հանձնում են, որ բյուջետային աշխատողներին ստիպում են գրանցվել կայքում էլեկտրոնային քվեարկության համար։ Այսօր Դոշտ հեռուստաընկերության լրագրող Պավել Լապկովը ուղիղ եթերում 2 անգամ քվեարկել է, ցույց տալու համար, որ հնարավոր է, որ Синуинанцы, Ерку Анкам, Кверки. Проголосовать. Бинго! Я 2 раза сегодня проголосовал. А если еще на дом, но мне ящик принесут, значит будет 3. Ստացվեց բինգո, ինձ հաջողվեց 2 անգամ քվեարկել։ Եթե արգխնաև հին բնակարան բերեն, կստացվի, որ ես կկարողանամ 3 անգամ քվեարկել։ Լապկովի այս տեսագրությունը վկայում է, որ նախ էլեկտրոնային համակարգը նորմալ չի գործում, և երկրորդը, որ նույն այս մեխանիզմը իշխանությունները կարող են օգտագործել իրենց ուզած արդյունքը քվեարկությանը ցույց տալու համար։ Ռուսաստանի նախագահն այսօր հանրային պալատի անդամների հետ հանդիպմանը հայտարարել է, որ սահմանադրության փոփոխությունների քվեարկության արդյունքները պետք է բացարձակ легитим линен. Здесь нельзя допускать никакой принудиловки, накрутки, явки, не говоря уже о сбоях при учете поданных голосов. Մեր ընդհանուր կարևորագույն խնդիրն է, որ համառուսաստանյան քվեարկության արդյունքները լինեն բացարձակ հավաստի եւ լեգիտիմ։ Այստեղ չի կարելի թույլ տալ ոչ մի պարտադրանք, այլ չեմ խոսում ներկայացված զայների հաշվառման խափանումների մասին, որբիսի հետագայում ոչ ոք երբեք կասկածի տակ չդնի այն դիրքորոշումը, որը կարտահայտեն ռուսաստանի քաղաքացիները։ Чтобы впоследствии никто никогда не мог поставить под сомнение ту позицию, которую выскажут граждане России. Հերավար խորհրդակցության ժամանակ այսօր ասել է Պուտինը. Ռուսաստանցի անկախ փորձագետները, մտավորականները, ընդդիմությունը համոզված են, որ քվեարկության արդյունքները կլինեն այնպիսին, ինչպիսին կուզենա ներկայացնել Կրեմլը, և Պուտինի այսօրվա հայտարարությունը այդ քննադատությամբ պատասխանն է։ Ռուսաստանի իշխանությունները մի կողմից գովազդում են հանրաքվեն ամենուրեք Մոսկվայում, բնակելի շենքերի մուտքերում, փողոցներում, այգիներում պաստառներ են, դաշնեն հեռուստաընկերությունը անդադար կոչ է անում քաղաքացիներին մասնակցել քվեարկության։ Մյուս կողմից իշխանությունները հայտարարում են, պարբերաբար են հայտարարում, որ քվեարկությանը ամենուրեք պահպանվելու են անվտանգության կանոնները կորոնավիրուսով չվարակվելու համար։ Հիշեցնեմ, կորոնավիրուսը Ռուսաստանում պաշտոնական տվյալների համաձայն նահանջում է։ Այդուամենայնիվ, այսօր էլ օրինակ 7000-ից ավելի մարդ Ռուսաստանում վարակվել է, 150-ը մահացել, սրանք 1 օրվա տվյալներն են։ Ռուսաստանում ընդդիմությունը այդպես էլ չի կողմնորոշվել, ինչ ռազմավարություն որդեգրել այս քվեարկությանը գնալ ընտրատեղամասեր և դեմ քվեարկել, թե բոյկոտել։ Ընդդիմության առաջնորդներից մեկը Ալեքսեյ Նավալնին մասնավորապես ասում է, որ պետք է բոյկոտել։ Նավալնին ուզում էր հուլիսի 27-ին բողոքի երթ կազմակերպել, սակայն Մոսկվայի իշխանություններն արգելել են մասսայական հավաքները, թեև 3 հունիսի 24-ին Մոսկվայում անցել է հաղթանակի զորահանդեսը, որին մասնակցել են 13,000 զինծառայողներ, երկրի ղեկավարությունը, էլիտան, հյուրեր, իսկ Մոսկվայի փողոցներում էլ այդ զորահանդեսը դիտում են հազարավոր մարդիկ, բոլորն առանց դիմակների։ Հիշեցնեմ, համանդրական փոփոխություն ները զրայացնում են գործող նախագահ Վլադիմիր Պուտինի նախագահական ժամկետները, և նրան 2024-ին և 2030-ին նախագահական ընտրություններին նորից 5-րդ և 6-րդ անգամ մասնակցելու սահմանադրական իրավունք տալիս։ Հիշեցնեմ, Ռուսաստանում նախագահին ընտրում են 6 տարով։ Ինքը Պուտինը մի քանի օր առաջ չի բացարել իր մասնակցությունը 4 տարի հետո կայանալիք ընտրություններին, թեև հավելել էր, որ դեռ չի որոշել։